Ժողովուրդ ջան, հեսա ոստիկանները մեզ կուղեկցեն դատախազության շենքի մոտ։ Սպասում ենք, մինչև մեզ ուղեկցեն։ Սիրելի հայրենակիցներ, բոլորի թերավիրում ենք դատախազության շենքի մոտ, որպեսզի ցույց տանք հանցագործ ազատության մեջ հայտնվի։ Հայ ազգը պետք է համախմբվի և ի կատարածի իր օրինական պահանջները, մեր օրինական պահանջները, Ռոբերտ Քոչարյանի վայրը դա բանտն է, և մենք հասնելու ենք մեր ազգի հիմնական խնդիրներից մեկին լուծվելուն։ Մեր սահմանադրությունը մարտի 1-ին դատարվել է, և մենք դեր պիտի լինենք, որ Հայաստանում լինի արդարադատություն։ Ուրեմն բոլորով միասին դեպի դատախազություն։ Եվ ապա ուզում եք լսել քո կարծիքը։